Անցած շաբաթ երբայ-ադրբեջանական սահմանի Տավուշի մարզի հատվածում ռազմական գործողություններ էին, երբ ադրբեջանական կողմը հերթական հարձակման փորձներ ձեռնարկել Ռուսաստանում, խնդիրներ առաջացան հայկական ծիրանի իրացման հետ։ Մոսկվայի ամենամեծ ֆուդ-սիթի մթերային շուկան հրաժարվել էր ընդունել հայկական ծիրան տեղափոխող բեռնատարերը։ Ծիրանի ոդիսականի մասին մենք արդեն պատմել ենք, թե ինչպես են մոսկվայաբնակ հայերը համախմբվել և գնել ամբողջ ծիրանը, թե ինչ տոներ դավերացվել, թե ինչպես են միջամտել խնդրին ռուսաստանաբնակ հայ գործարարները, մասնավորապես Տաշիր խմբի սեփականատեր Սամվել Կարապետյանը և Հայաստանցի գյուղմթերքի վաճառքի համար նոր հարթակներ ստեղծել։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանության մամուլի խոսնակ Էդուարդ Ջամբազյանը ազատության են զրույցում հավաստիացնում է, որ հայ ներմուծողներն այսօր արդեն խնդիր չունեն, ավելին գործում է թեժգից, և ցանկացած խնդրի դեպքում դեսպանությունը կարողանում է հրատապ կարգավորել խնդիրը։ Պարոն Ջամբազյան, ինչպես հանգուցալուծվեց հայկական ծիրան ներդ կապված խնդիրը եւ արդյոք հանգուցալուծվեց։ Ներկայիս բոլոր աշխատանք է տանում, որ խնդիրը լուծելու ուղղությամբ, ինչպես գիտեք, մեր արտահանողները իրենց ապրանքը ծիրանը իրացրեցին համայնքային մեր գործարարների միջոցով դամադրված հարթակներում։ Այդ հարթակները մշտական գործող հարթակներ են լինելու, թե դա պահի հետ կապված։ Եվ կային եւ պահի հետ կապված եւ մշտական գործողները։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այսօր Ռուսաստան մտնող բոլոր գյուղմթերքը ունի հարթակ վաճառքի։ Կարող ենք այո ասել, նման քննիչ մենք այսօրվադրությամբ ունեցած հնարավորություններով ապահովում ենք դա։ Միայն Մոսկվայում են նման խնդիրներ առաջացել, թե տարբեր քաղաքներում էլ առաջացել են եւ հարթակներ են ստեղծվել։ Հիմնական խնդիրները Մոսկվայում են առաջացել։ Իսկ իրավական տեսանկյունից, եթե նայենք խնդրին, ինչ քայլերը ձեռնարկել դեսպանությունը, որ ապագայում նման խնդիրներ չառաջանան։ Ներկայիս փուլում տեղեկացված են բոլոր պատկան մարմինները, այդ թվում նաեւ համապատասխան իրավապահ մարմինները, որոնք զբաղվում են այդ հարցով, հուսանք, որ մոտ ժամանակներս կտեսնենք արդեն տեսանելի արդյունքները։ Իրավապահների կողմից, քաղաքապետարանից որևէ հայտարարություն կա՞։ Կարծում եմ ներկայիս փուլում աշխատանք է տարվում, ամենայն հավանականությամբ նպատակարմար չի գտնվում դեռևս։ Ինչի հետ է դա հայտարարություններով, որպեսի նաև նրա համար, որպեսի իրավիճակը չթեժացվի։ Այս պահին ինչ վիճակ է ֆուդ-սիթիում, արդյոք կան հայ սպառողներով։ Այս փուլում արտահանողները իրենք են խուսափում դիմել նշված շուկայի ծառայություններից օգտվելու։ Ձեր կարծիքով նաև սա կարող է խթանել մի գործընթաց, որ Մոսկվայում նաև, որպես խոշոր ամենամեծ քաղաքը Ռուսաստանում, ստեղծվի հայկական հարթակ։ Չքաչարի կարասբարիկի սկզբունքով այո, կարծում եմ, որ նման լուծում կգտնվի։ Խնդիրն այդուամենայնիվ մնացել է, կամ այսպես ասեմ, այն դեռ չի ստացել իրավական կարգավորում։ Հայաստանը եւ Ռուսաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ են, որի հիմնական սկզբունքներից է ապրանքների ազատ տեղաշարժն ու միասնական շուկան։ Հիշեցնեմ, երբ Հայաստանը նոր պետք է անդամակցեր այն ժամանակ ՄԱԿՍ-ային միությանը, Հայաստանի իշխանությունների հիմնական փաստարկը, թե ինչ օգուտներ կստանա Հայաստանը այդ միության անդամակցելուց, մեծ շուկայի հնարավորություններ։ Հայաստանի իշխանություններն ասում են, որ հայաստանյան այդ թվում գյուղմթերքը հնարավոր կլինի առանց խնդիրների և արտոնյալ պայմաններում սպառել Եվրասիական միության անդամ պետությունների առաջին հերթին Ռուսաստանի շուկայում։ Իրականում հայկական գյուղմթերքի հետ կապված պարբերաբար տարբեր խնդիրներ էին առաջանում, իսկ այն, ինչ կատարվեց անցած շաբաթ, ցույց տվեց, որ ռուսական շուկան, եթե նույնիսկ բաց է հայկական մթերքի համար, բաց է լուրջ սահմանափակումներով։ Խնդիրը նաև նրանում է, որ ռուսաստանյան շուկաների մի զգալի մասի սեփականատերերը կամ ադրբեջանցիներ են, կամ էլ ադրբեջանում ծնված գործարարներ, ովքեր լուրջ կապեր և բիզնես շահեր ունեն ադրբեջանի իշխանությունների հետ, և իր հերթին այդ սեփականատերերը, մասնավորապես ֆուդ-սիթի շուկայի սեփականատերերը, լուրջ ազդեցություն ունեն Ռուսաստանի հատկապես ռեգիոնալ իշխանությունների վրա, և ազատ հասանելի ռուսական շուկայի մասին խոսելիս պետք է սա հաշվի առնել։ Ռուսաստանի հայ փաստաբանների միության նախագահ Ռուբեն Կիրակոսյանը կարծում է, որ չի կարելի ասել, թե խնդիրը կարգավորվել է։ Քանի որ Հայաստանի իրավական արժեքը շատ ցածր է այստեղ, քանի որ չկան դեպքերը, որ Հայաստանը այսպես համակարգիչ սկզբունքներով այդ աշխատանքը տաներ։ Իրականում աշխատանքը տարվում է դեպքից դեպք, երբ որ հրդեհ այդ ժամանակ ուրեմն կար աշխատանք, երբ որ հրդեհ չկա, խնդիր չկա։ Իմ համար պարզ չէ, ոնց են հայտարարում, թե շուկայում խնդիրները լուծված է,
և մեր քաղաքացիներ կարող են վերադառնալ աշխուկա։ Ես համարում եմ դա վիրավորական այդպիսի հայտարարությունը։ Մենք չենք հարցը չպետք է դրել, որ մենք աշխուկա վերադառնանք, այնտեղ վերադարձ չի կարող լինի։ Ինչ ժաբերում է աշխատանքին, այդ աշխատանքը պետք է տարվի, ստեղծվեն իրավական կենտրոն, իրավապաշտպան կենտրոն հայերի, Հայաստանի քաղաքացիներ, Հայաստանի ընդհանրապես, քանի որ գնում է Հայաստանի դեմ, ուրեմն բազմակողմանի համալիր պատերազմ, ինֆորմացիոն դաշտում, իրավական դաշտում։ Հավելեմ, հայկական Ծիրանի խնդրին ակտիվ անդրադարձել են նաև ռուսաստանյան լրատվամիջոցները, կայքերից մինչև դաշնային հեռուստաընկերություններ։ Ռուսական կողմի հիմնական մոտեցումն է. պետք չէ հայ-ադրբեջանական խնդիրները բերել ռուսաստանյան իրականություն, իսկ թե կարողանան ռուսաստանի իշխանությունները գործնականում սա կանխել, թերևս ժամանակը ցույց տա։